Հարգելի գործընկերներ, շնորհակալ եմ հրավերը ընդունելու համար։ Պետք է ասեմ, որ բավականին լավ է կազմակերպված հերթական Սևծովյան համաժողովը։ Şunu söylemek istiyorum ki çok iyi organize edildi Karadeniz Ekonomik İşbirliği Teşkilatı'nın bu zirvesi. Միջև բուն համաժողովին անցնելը ես եւս մեկ անգամ ուզում եմ ցավակցել եւ զորակցությունս հայտնել Թուրք ժողովրդին ավերիչ երկրաշարժի կապակցությամբ։ Bu zirve gelene kadar tekrar bir kez depremden dolayı, yıkıcı depremden dolayı Türk halkına taziyelerimi başsağlığı iletmek istiyorum. Մենք շատ լավ գիտենք, թե ինչ է երկրաշարժը եւ պատահական չէր, որ առաջիններից մեկը արձագանքեցինք եւ երկու խումբ ուղարկեցինք, որոնք որ հատելով հայ-թուրքական սահմանը ժամանեցին Թուրքիա։ Դեպրեմին ne olduğunu biz çok iyi biliyoruz ve tesadüf değildi ki biz hemen iki grup gönderdik ve onlar Ermenistan Türkiye sınırını geçip Türkiye'yi destek ettiler, yardım ettiler. Հիմա համաժողովին դուք գիտեք, որ հիմա բավականին ծանր ժամանակահատված է աշխարհում բավականին լարված իրադարձություններ են տեղի ունենում եւ կոնֆլիկտներ են։ Çok ağır bir dönemden geçtiğimizi ve dünyanın genelinde çok böyle gerilimin artmasına, gerginliğin artmasına siz de iyi biliyorsunuz. Եվ իմ այստեղ գալը նաև նպատակ ուներ ցույց տնել Հայաստանի Հանրապետության կամքը բարեդրացական հարաբերություններ կառուցելու իր հարևանների հետ։ Benim buraya gelmem aynı zamanda Ermenistan Cumhuriyeti'nin komşularıyla iyi ilişkiler kurma iyi niyetini bir daha ortaya koyma amacı güdüyordu aynı zamanda. Կարծում եմ մենք այս հնարավորությունը պատմական չպետք է բաց թողնենք։ Բանջը biz bu tarihi fırsatı kaçırmamalıyız։ Եվ հույս ունեմ, որ ես չեմ ուզում շատ խոսել, հույս ունեմ հարցերի հարց պատասխանի միջոցով կպատասխանեմ ձեր բոլոր հարցերին։ Çok konuşmak istemiyorum şimdi. Soru cevap şeklinde artık sorularınızı yanıt verdim. Hocam. Buyurun, eğer sorularınız varsa. Nasıl değerlendiriyor? Շնորհակալ եմ հարցի համար, ցավում եմ, որ հուշարձանի տեղադրումը նման արձագանք է ստացել Թուրքիայում։ Ուզգնում եմ, որ հեյքելին իրլեշտրիլմեսի ու անոթին իրլեշտրիլմեսի բոլա բյուկ բի յանկա բոլու Թուրքիայում։ Ես այս հարցը քննարկել եմ նաև իմ թուրք գործընկերոջ հետ։ Բենդու մասելեի թուրք մասնակցությունը բիլիկտը դերա ալդում։ Որոշումը կայացվել է տեղական ինքնակառավարման մարմինում եւ ես չեմ ցանկանում, որ հուշարձանի տեղադրում այստեղ ընկալվի որպես Հայաստանի պետական արտաքին քաղաքականության դրսևորում կամ որպես ոչ բարեդրացական քայլ։ Հեյքելին yerleştirilmesi yerel yönetim düzeyinde bu yerleştirmeye karar verildi ve ben istemiyorum ki bu Ermenistan devletin dış politikasının bir ifadesi olarak ya da iyi niyet taşımayan bir adım olarak algılansın. Հայաստանում պետական արտաքին քաղաքականությունը իրականացվում է վարչապետի եւ արտգործնախարարի կողմից։ Ermenistan Cumhuriyeti'nde dış politikası Başbakan ve Dışişleri Bakanlığı tarafından yürütülüyor. Եվ այս մակարդակում կայացված որոշումներին բոլորը տականատես եք։ Ve bu düzeyde, bahsettiğim düzeyde alınan kararlara, yapılan açıklamalara siz hepiniz tanıksınız. Վերջի ամիսների ընթացքում։ Son aylarda. Մենք պետք է հասկանանք, որ ցանկության դեպքում միշտ կարելի է պատճառներ, առիթներ գտնել հարաբերությունները վատացնելու։ Շունո անամալես կի էջ öyle bir isteğimiz varsa her zaman sebep ve bahane bulabiliriz ilişkilerin kötüleşmesi için. Ես էլ կարող եի 1000 տարբեր պատճառ գտնել Թուրքիա չժամանելու համար։ Ben de belki de binlerce sebep bulabilirdim Türkiye'ye gelmemek için. Բայց ես այստեղ եմ, որպեսզի թուրք հասարակությանը ասեմ, որ Հայաստանը պատրաստ է խաղաղության
Fakat ben buradayım ve Ermenistan'ın barışa hazır olduğunu Türk kamuoyuna söylemek, sunmak istiyorum. Եվ հարաբերությունների կարգավորման առանց նախապայմանների. Ve ilişkilerin ön koşulsuz normalleşmesine hazır olduğunu Ermenistan'ın mesela dile getirmek istiyorum. Ես տեսել եմ մի քանի կտոր նախարարի, արտաքին գործերի նախարարի հարցազրույցից. Ben Dışişleri Bakanlığı'nın açıklamasından bazı cümleler gördüm. Եվ պետք է ասեմ, որ Հայաստանը իր մղումների մեջ, հարաբերություններ կարգավորելու մեջ բացարձակ անկեղծ է. Şunu söylemek isterim ki Ermenistan kendi bu isteğinde ilişkilerin normalleşmesi için adımlara hazırdır ve tamamen samimidir bu isteğinde. Եթե կա քաղաքական կամք, եթե կա որոշում հարաբերությունները հաստատելու, մենք պետք է հասկանանք, որ ճանապարհը հեշտ չի լինելու։ Eğer siyasi bir irademiz varsa, eğer ilişkilerin iyileşmesi ve kurulması için bir kararımız varsa, bunu da anlamalıyız ki bu yol çok kolay olmayacak. Բայց այնուամենայնիվ շարժվենք առաջ։ Fakat yine de ileriye doğru hareket etmeliyiz. Հույս ունեմ Թուրք գործընկերները նույնպես ընթառաջ կգնան։ Umarım ki Türk meslektaşlarımız da ileri adım atarlar. Եվ մենք կօգտագործենք այս պատմական հնարավորությունը։ Ve biz bu tarihi fırsatı değerlendiririz. Նոր էջ կբացենք մեր եւ տարածաշրջանի համար։ Ve hem bizim için hem de bütün bölge için yeni bir sayfa açarız. Ես նաեւ ուզում եմ առադառնալ մի քանի խոսք ասել նաեւ հայ-ադրբեջանական հարաբերությունների վերաբերյալ։ Ben Ermenistan-Azerbaycan ilişkilerinden de biraz bahsetmek istiyorum. Ես ուզում եմ մի քանի արձանագրում անեմ։ Ուշնեք ստյուրում դրա։ Հայաստանի Հանրապետությունը որևիցե տարածքային պահանջ չունի Ադրբեջանի նկատմամբ։ Ermenistan Cumhuriyeti'nin Azerbaycan'a karşı herhangi bir toprak talebi yoktur. Եվ մենք պատրաստ ենք եւ շատ հետաքրքրված ենք խաղաղության պայմանագրի կնքման հարցում։ Ve biz barış anlaşması imzalama konusunda kararlıyız, istekliyiz. Մենք որևիցե խնդիր չենք տեսնում առևտրային առումով տարածաշրջանը բացելուն։ Ticari anlamda bölgeyi açma açısından hiçbir sorun görmüyoruz. Եվ Ադրբեջանից Նախիջևան, ինչպես նաև Թուրքիա բերները եւ մարդիկ կարող են տեղաշարժվել Ադրբեջանդան Նախիջևանա ve Türkiye'ye yüklede insanlarla rahatlıkla hareket edebilir, geçebilir. Bunda bir sorun görmüyoruz. Azad ձևով իհարկե հաշվի առնելով tabii ki Հայաստանի Հանրապետության օրենսդրությունը, Ermenistan Cumhuriyeti'nin yasalarını göz önünde bulundurarak և ինքնիշխանությունը ve egemenliğine de saygı duyarak. Ինչպես նաև մենք մշտապես առաջարկել ենք եւ առաջարկում ենք Ադրբեջանին հայլային յետք հաշել բոլոր այն զորքերը, որոնք գտնվում են այսօր սահմանին։ Ve biz defalarca bu teklifinde de bulunduk Azerbaycan'a ki sınırda bulunan askerler eşit bir şekilde geri dönülsün. Եվ ես գտնում եմ, որ այս տարածաշրջանում խաղաղության հաստատումը անհնար է առանց Թուրքիայի։ Ve bunu da söylemek istiyorum ki bu bölgede barışın tesis edilmesi Türkiye olmadan mümkün değil. Եվ մենք մեծահույս ենք, որ Թուրքիան գործուն քայլեր կձեռնարկի։ Ve o konuda ümitliyiz ki Türkiye adımlar atacak. Այս տարածաշրջանում խաղաղության հաստատման հարցում։ Bu bölgede barışın tesis edilmesi konusunda. Դերևս այսքանը, շնորհակալ եմ, եթե հարցեր չկա։ Bu kadar benim söylediklerim. Eğer sorularınız yoksa. Ես ինքնաթիռ շնորհակալություն։ Çok teşekkür ederim.